Հո մեր սրտով չի որ թանկացել է, մենք էլ չենք, բայց այդ է գները։ Ինչքան է, ինչքան է կառնում թարխունը եւ ինչքան եք վաճառում։ Թարխունը 110 առել ենք, 130, զույգը 250 վաճառում ենք իմ աղջիկ։ Իսկ համեմը։ Համեմը 200 ենք առել, այն էլ 2 հատը 450։ Լավ հաճախորդալում 250 էլ ենք ասում։ Երևանի Մալաթիայի շուկայում սիբեխն արժե 3000 դրամ։ Սա բավականին թանկ է, քան անցած տարվա նախազատկական օրերին։ Բավականին թանկացել են նաև տապակելու համար չնախատեսված կանաչեղենը։ Օրինակ, 1 կապ թարխունը 80 դրամից դարձել է 120-130 դրամ։ Համեմի 1 կապի գինը տատանվում է 200-250 դրամի սահմաններում։ Ինչքան էր 1 հատը? 120 դրամ։ Բայց ոչ բոլորը ասում։ Իսկ համեմը։ Դրանք 200 դրամ է։ Համեմը, կոտեմը, սոխը, բոլորը 200 դրամ է։ Միայն թարխունը 120 դրամ։ Իսկ զադիկին ընդառաջ կթանկանա։ Հա։ Արդեն հիմա թանկացել է։ Երեք էս գինը չէր, բայց այսօր երեք էժան էր, 80 դրամ թարխուներ, 150 համեմներ, բայց այսօր 200 դրամ արդեն։ Քիչ է, կանանչին քիչ է։ Կորոնայի համար չտանեցին ժողովուրդը, վախեցան, որ պետք է վաճառվի, չտանեցին։ Դրա համար ինքը շատ քիչ է։ Կեսն է դուրս է գնում Ռուսաստան։ Մա թանգացրեցին էլի գյուղացիները, իրանք են թանգացել։ Դուք 120 դրամ վաճառում եք, որքան եք ձեռք բերել։ 100 դրամ։ 20-10 դրամի վրա ենք աշխատում, որ կանանչի, կանանչ մեջ չես կարող ավել գումար մտնես։ Եթե ավել գումար մտնես, չես կարա ծախես։ 3000 դրամ։ Կիլո։ Իսկ 1 կիլոն քանի կապալ։ Մի 4 կապ։ Ինչի՞ ասի բեխը թանկ։ Որովհետև Ղարաբաղը փակեցին, հիմի քիչ է գալի, դրա համար թանկ է մի քիչ։ Սա Ղարաբաղից։ Էդի Ղարաբաղից է գալի, հա։ Հիմա որտեղից է։ Էդի Ղարաբաղին է։ Ուղղակի այն ժամանակ շատ էին կարողանում բերեին, հիմի չեն կարողանում բերեին։ Այն ժամանակ երբ գալիս էր, ինչքան էր 1 կիլոգրամ։ 500 դրամ, 1500 դրամ։ Կրկնակի թանկացած։ Կրկնակի թանկացած։ Իսկ այս մյուս հասարակ բանջարն ինչ է։ 400 դրամ, 350 դրամ։ Այսինքն մեր մոտի բանջարներն է մի քիչ էժանավ։ Եթե առանց այլևայլումների ասեմ, էժան 300 դրամ, 400 դրամ։ Եթե այլևայլումներով ասեք, ուզում եմ ասեմ, էսի ամենաբարձր գինն է։ 300 դրամ 1 կիլոգրամ։ Հա։ Սպանախը ինչքան է։ Շատ նորմալ գներ են եղել, այս երկորվա մեջ է բարձրացել, բնականաբար այդպես էլ պետք է լիներ։ Սպանախի 1 կապը որքան է թանկացել։ 80 դրամ էր, հիմա դարձել է 100։ Որ այդպես գցես, ամենաէժանը շուկան է, անկեղծ եմ ասում։ Ամենաէժանը։ Գյուղացու ապրանք շատ էժան է։ Չնայած ես գյուղացի չեմ։ Իսկ սոխի 1 կապը ինչքան է։ Սոխի 1 կապը 150 դրամ, 140, 100, նայած ինչ որակա։ Կոնկրետ դա մի քիչ թանկ է, որովհետև որակը լավն է։ Ինչև 200։ Կարելի ասել գյուղմթերքը շատ էժան։ Բայց այդ չենք հասկանում, խի։ Այնց էտա հետաքրքիր, խի։ Այդ ոնց է դրսից ներկրած ապրանքը, ամեն ինչ, չասեմ 10%-ով, երևի մի 30-40%-ով կարա թանգանա, բայց ինչը գյուղմը թերքնա, վերցրած կարտոֆիլից ու վերցրած ամեն ինչից, պտող բանջարեղենից, ինչը որ մեր պարագաներում մենք ենք կարում աճեցնենք, դա կարա վերցնենք լինի 50-60-80 դրամ, խի։ Կիլոգրամ 50 դրամ։ Ու չի էլ ծախում։ 10 օր կանել են, 3 տոննա չենք ծախել։ Այսօրվա ընթացքում չեք վաճառել։ Կիլո։ 100 կիլո 5000-ի 3000 չեք, մենք էլ ծրի եթե մենք դու։ Էտա։ Ինչ է 200-250 հասել արդեն։ Ինչն է պատճառը։ Չգիտենք, սատիկի հետ ակապած թե այս ցուրտ եղանակիցը հայտի չի։ Օրինակ թարխունի 1 կապը որքան է։ Հիմա 150 դրամ։ Իսկ կոտեմը։ Կոտեմը 200 դրամ։ Այսինքն դեռ ավելի կթանկան։ Հա, անպայման։ Միշտ էլ է տենց է եղել։ Թանկ է արդեն կանաչիները, 200 բիրիկի գները, 200 դրամ։ Մենք վաճառում կանաչիներն է 200 դրամ։ Այո, այո, այո։ Հիմա առել ենք 200-ով, վաճառում ենք 250։
230 նայած։ Կանաչիների գների բարձացումը այդքան էական չի, քանի որ մենք լսելով հանդերձ, որ գողացին ասում արդեն շթիլ են դնում, պակասել է, բայց դե մարդիկ աշխատում են 3 հատ պիտի առնեն կամ 2 հատ պիտի առնեն, 1 հատ են առնում։ Համենան դեպս շատ լավն է կանաչի, որակով է։ Ավելով է մեր ժողովուրդը, քանզի դրանք դուրս գան, քանի որ շատ կանաչի դուրս է գալի Մոսկվա։ Մեր կյանքն անցած տարվա համեմատ զգալի թանկացել է, սա նկատել են նաև շուկայի գնորդները։ Ստեղ ավելի շատ երևի ավելի ահավոր գներ են, քան Մոսկվայում։ Կանաչին, որ Հայաստանի հայրենիքն է, 200 դրամ։ Իհարկե, իմ բյուջեներում է, բայց կան մարդիկ, որոնք չեն կարողանում գնել։ Էս ինչ վիճակ է։ Ահավոր իրավիճակ է տիրում քաղաքը։ Բացի կանաչի գնից այլ ինչ ապրանքատեսակներ։ Ամեն ինչ ահավոր գներ է։ Ամեն ինչ, ես նորից եմ կրկնում, իմ բյուջեն ներում է, բայց կան մարդիկ, որոնք չեն կարողանում, չէ՞ որ նրանք են ընտանիք պահում։ Թանկ, ահա որ, այդ են խոսքը չի, անտանելի։ Որ ապրանքատեսակն եք նկատել, որ 2 օրվա ընթացքում ավելի թանկացել։ Ոչ միայն 2 օրվա, այլ օրվա ընթացքում էլ կրկնակի, եթե առավոտյան տեսնում ես, ենթադրենք 153 օյան կարող է դառնել 250, բոլոր տեսակի ապրանքները, բոլոր տեսակի, իսկ ինչ անի թոշակառուն կամ մյուսը չաշխատողը, սա ինչ վիճակ է։ Գները ահավոր, չեն կարա տեղավորվենք օրվա առևտուր անելու, ահավոր վիճակը, լրիվ իրար հետ։ Որ ապրանքատեսակն եք նկատել, որ թանկացել է առաջ հերթին, ձուն, ձետ, շաքարավազ, որ ասեմ, ալյուրը, հացը, գյուղմթերքից, գյուղացիներ, որ իրանց մթերքը բերում են ավելի էժան է, քան ասենք ստեղի ապրանքը։ Վերին Աստյանի թանգա, էլ ինչ իր գներ, պատերացրան, որ տանձն ասի 1200, էլ ինչ սողնը, մի հարցնում եմ, ինչ հարրել, տեսնենք, մեղտենք, թոշակով, ապրող իվալիտ կին եմ։ Սյունե Համբարձումյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուր, լրատվական։